այստի արդեն ուշադիր, հիմա ամենակ կարևոր մումետնա, ես կեզ հենց որ ասում եմ թող, դու ձերները թողում ես ու պրոստը թրնում ես, ես այդ մումետին իմ հրաշագործ մումետները արվեմ ու դու շոզգի կանգնում ես գետնին, մի ռակյան իմա ստուգում եմ մի այդ մումետները իմ աշխը տմադերջը, շատ լավա, շատ, այմա, թող! Հայֆը, դուրսագալի ես շատ վատ հրաշագործ եմ։